Երևանի կենտրոնում 70 տարի առաջ կառուցված շենքի բնակիչները երկու շաբաթ առաջ անակնկալիմացել են, որ իրենց բնակարանների տեղում նոր հյուրանոց է կառուցվելու։ Քաղաքապետարանից գրություն են ստացել, որ շենքը գտնվում է անմխիթար վիճակում, համահունչ չէ շրջակա ճարտարապետական միջավայրին եւ առավել նպատակահարմար է Թամանյանի օրոք նախագծված շենքը ամրացնելու փոխարեն քանդել, տեղում էլիտար հյուրանոց կառուցել։ Բոլոր բնակելի շենքի 3 հարկանի Վան Ատամնաբուժյանն է, իրար հետ լավ շենքը 4 հարկանի է, երկու շենք։ Դիճկա մենք կարող ենք անգամ մենք մեր ուժերով համահունչությունը ապահովենք ու մանսարդա կառուցենք, գեղեցիկ ոնց որ օրինակ սա եվրոպական մայրաքաղաքներում վերջին հարկը մանսարդաների սիրուն գեղեցիկ կառուցա։ Մենք դիմումով կարող ենք դիմել քաղաքապետարան, թե իրենք մեզ աջակցեն։ Շենքն ունի 7 բնակարան։ Հարևանները համատեղ ջանքերով մի քանի տարի առաջ են բարեկարգել այն եւ վստահ են, որ քաղաքապետարանի հիմնավորումը պատրվակ է քաղաքի սրտում գտնվող տարածքը ձեռք գցելու համար։ Այս ծագող շենքը։ Որովհետև ուրեմն ասենց ասեմ, տեղը լավ երկու հարգա սիրտն է համարվում հեսաբադրությամբ Երևանի 6-7 հարգանի շենք սարքեն, ոնց որ է սոխտեն սարքեն, իսկ քառակուսի մետրի ինչքան ինտենսիվ արձանագրում ենքան բան է։ Բայց 4 տարի չէի մտածում քանդել, հիմա նոր եմ մտածում քանդել։ 4 տարի երբ որ ներքևում լրի մկներն ու կատուններն էին վխնում, կռիսները չէին մտածում, հիմա եկավ նոր եմ մտածում։ Բնակիչները նշում են, որ շենքը հյուրանոց դարձնելու մասին հունվարի 23-ին են տեղեկացել։ Քաղաքապետարանը մինչդեռ այս ընթացքում արագ է գործել։ Ազատության հարցմանի պատասխան քաղաքային իշխանությունները նշում են, որ արդեն դիմել են կառավարություն տարածքը հանրային գերակաշահ ճանաչելու եւ Ռենշին ընկերությանը տրամադրելու համար։ Բնակիչներից Դավիթ Եղիազարյանը փաստում է, շենքի միայն առաջին հարկն է անմխիթար, որն էլի դեպ պատկանում է նույն Ռենշին ընկերությանը։ Մենք ոչ մեկից օգնություն չունենք, որ ասենք։ Առաջին հարկն է, որը պատկանում է հենց Ռենշինին։ Շենքի առաջին հարկում բնակիչներից մեկի ընտանեկան բիզնեսն է։ Գոհար Սիմոնյանի ընտանիքում տարակուսած են, եթե իրենց վտարեն այստեղից, քանդվելու է նաև նրանց տարիների աշխատանքի արդյունքում կառուցած ու արդեն իր հաճախորդներն ունեցող բարը։ Պատշաճ չենք, մենք մեր տունը ամբողջը վերանորոգել ենք կապիտալ, նույնն էլ մեր բարը, ամբողջը կապիտալ վերանորոգված, ինքը շատ լավ աշխատում է։ Դրանով մի քանի ընտանիք են ապրում, մենք ընդհանրապես պատրաստ չենք այդ ամեն ինչից հենց այնպես ինչ որ հրաժարվել։ Անակնկալի եկած բնակիչներին փորձում է օգնել Երևանի ավականու Բարև Երևան խմբակցության ղեկավար Անահիտ Բախշյանը։ Բանավոր խոսել եմ քաղաքապետի հետ։ Քաղաքապետը ինձ ասաց, որ մինչև բնակիչների օրինական պահանջների հետ կապված համաձայնություն չլինի եւ պայմանագիրը իրեն չստորագրեն այդ բոլոր բնակիչների հետ, որը կնշանակի, որ բնակչի հետ եկել է համաձայնության, ես չեմ տալու շին թույլտվություն Ռենշինին։ Թումանյան 25-ի բնակիչները չնայած չեն ուզում թողնել հարազատ բնակարանները, բայց եւ հույս չունեն, որ կարող են հաղթել պայքարում։ Երևանի անցյալի փորձն է նրանց այդ մասին հուշում։ Բոլոր քաղաքական մեթոդներով պայքարել նորմալ մեզ վերաբերվեն, ասենք հեսաբադրությամբ, հաշվենք կենտրոնի քառակուսին չկանա ու պլյուս կենտրոնի իրանց սիրտն ենք մենք իրացնելու։ Եթե հարմար մեր ըստ ցանկության հարմար գումար կա, ըստ երևույթի պատրաստ ենք դուրս գալու, որովհետև անհնարը պայքարել է։ Ինչու՞։ Ով չգիտի, որ հեսաբադրությամբ, այս ղեկավարությամբ, այս կառավարությամբ դեռ պայքար անզոր է։ Որոշումը քննադատեց նաև ճարտարապետների միության նախագահ Մկրտիչ Մինասյանը, քանի դեռ պատրաստ չէ Երևանի կենտրոնի վերաբերյալ հայեցակարգը կենտրոնին ձեռք տալը սխալ է, ասում է ճարտարապետը, քննադատելով իշխանություններին վերջին տարիների համատարած շինարարության հետևանքով մայրաքաղաքի դեմքը աղավաղելու համար։ Թումանյան 25 շենքի բնակիչները այժմ քննարկում են ինչ անել, որ խաբված չմնան։ Եթե պետությունը չի պաշտպանում իր քաղաքացիների շահերը, հակառակը աջակցում է որոշ գործարարներին իրենց նպատակներին հասնել եճուկս իր քաղաքացիների շահերի, դա չի կարող որևիցե օրենք լինի օրինական որոշում կամ օրենք չի կարող լինել օրինական, եթե մարդիկ տուժում են դրանից։